Հանուն եւ Որդվո եւ Ոգուին Սրբու ամեն։ Սիրելի ավատացյալ քույրեր եւ եղբայրներ, այսօրվա ավետարանական հատվածը, որը ընթերցվեց պատարագի ընթացքում, Ղուկասի 9-րդ գլխի 49-րդ համարից էր։ Եվ պատմում էր մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքից մի շատ կարևոր, այսպես դրվագի մասին, թե ինչպես Քրիստոս կենթանացրեց, հարություն տվեց մահացած մի աղջկա եւ հետեւյալն է պատմում ավետարանը։ Եվ մինչ նա խոսում էր, ժողովրդապետի տնից մեկը եկավ եւ հայրոսին ասաց. աղջիկդ մեռավ, հոգնություն մի պատճառի դրան։ Իսկ երբ Հիսուս լսեց, նրան պատասխանեց ու ասաց. մի վախեցիր, միայն հավատա եւ նա կապրի։ Եվ նրա տունը մտնելով ոչ ոքի չթողեց ներս մտնել, բացի Պետրոսից, Հակոբոսից, Հովանեսից եւ երեխայի հորից ու մորից։ Ամենքը լալիս եւ ողբում էին նրա վրա, եւ նա ասաց. լաց մի եղեք, որովհետեւ մեռած չէ, այլ ննջում է։ Իսկ նրանք ծաղրում էին նրան, որովհետեւ գիտեին, թե մեռած էր։ Եվ ամենքին դուրս հանելով բռնեց նրա ձեռքից, գոչեց եւ ասաց. վեր կաց կանգնիր, ով մանուկ։ Եվ նրա հոգին վերադարձավ եւ մանուկ իսկույն կանգնեց։ Եվ Հիսուս հրամայեց, որ նրան ուտելու բան տան։ Եվ նրա ծնողները զարմացած մնացին, իսկ նա պատվիրեց, որ ոչ ոքի չասեն, ինչ որ եղել էր։ Ուրեմն, սիրելի հավատացյալներ, այս դրվագում շատ կարևոր, այսպես մի ընդգծում անենք, այն է հավատքը։ Ինչ բան է հավատքը մարդու կյանքում։ Շատերը կան այսօր սիրելներ, որ իրենց կյանքի դժվարությունների եւ փորձությունների ժամանակ երբեմն մեղադրական տոնով, երբեմն այսպես չհասկանալով ասում են, ինչ է Աստված չի տեսնում այս անարդարությունները կամ այս ամեն ինչը, ինչ որ տիրում է մարդկության մեջ։ Եվ ինչու Աստված չի միջամտում, երբ որ տեսնում է։ Սիրելի հավատացյալներ, Ծննդոց գրքում ասվում է, որ Աստված մարդուն ստեղծեց իր նմանությամբ։ Սա նշանակում է, որ Աստված բացի բանական սուրբ եւ անմահ լինելուց, նաեւ ազատ ստեղծվեց։ Այնպես ինչպես որ Աստված է ազատ, այդպես նաեւ մարդը ազատ ստեղծվեց։ Եվ Աստված չի կարող անուղղակի ձևով միջամտել իր կողմից ազատությամբ շնորհազարդված մարդու կյանք։ Եթե այդ մարդը ինքը իր հավատքով Աստծուն չհրավիրի, որպես ինքը գործի իր կյանքով։ Անվերապահ հավատքով, սիրելիներ, այնպես ինչպես որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է օրինակ բերում։ Եթե մեկը հավատա եւ իր սրտում չկասկածի, չերկմտի, եւ ասի այս լեռանը վեր կաց եւ ծովն ընկիր, եւ լեռը կենթարկվի իր հրամանին։ Եթե մեկը հավատքով Աստծուց խնդրի, պիտի ստանա։ Աբրահամը հավատաց եւ դա իր համար արդարություն եղավ։ Նոյը Աստծուն հավատաց եւ տապան կառուցեց։ Ամեն օր կարմիր գծով էսպես, կարմիր գույնով ընդգծված տարվում է Սուրբ գրքում հավատքի հանգամանքը։ Առանց հավատքի, սիրելիներ, առանց մեր կողմից հավատքի, Աստված մեր կյանքում չի գործում։ Որովհետև ինչպես ասեցինք իմ խոսքի սկզբում արդեն իսկ, մարդը ստեղծված է ազատ եւ միայն հավատքն է թույլ տալիս, որպեսզի Աստված քո ազատությունը չանտեսելով, քո ազատությունը չոտնահարելով, աշխարհիկ լեզվով ասած, ներգործի քո կյանքում։ Տեսեք իրավիճակը, ժողովրդապետ, այսինքն նա, ով զբաղվում էր ժողովարանի դասավորությամբ։ Գիտեք, որ հրեաները, Երուսաղեմից դուրս ապրող հրեաները հավաքվում էին ժողովարաններում եւ այնտեղ Սուրբ Գիրք ընթերցում, Մարգարեությունից, Սաղմոսներից կամ ուրիշ գրքերից եւ աղոթք անում։ Եվ ժողովարանի ներսին կյանքը, ներքին կյանքը կազմակերպում էր ժողովրդապետը, ով որ ուներ այդ իրավունքը եւ այդ պարտականությունը իր վրա։
Եվ տեսնում եք հրյա ժողովրդապետ, հրյաների կողմից գիտեք, մաքսա փարիսեցիների ներողություն, օրենսգետների, դպիրների եւ հոգեորական դասի կողմից, հրյա հոգեորականների կողմից Քրիստոս չէր ընդունվում։ Եվ ինքը լինելով ժողովրդապետ, վստահաբար իր աղջկան օգնելու համար ամեն հնարավորություն օգտագործել էր, որպեսզի իր աղջկան առողջացներ, բայց ոչինչ չէր օգնել։ Եվ միայն այս ամեն ինչը փորձելուց հետո էր, որ դիմեց Քրիստոսին։ Եվ դիմեց Քրիստոսին խնդրանքով, թախանձանքով, որպեսզի իր տուն գնա եւ իր աղջկան, իր դստեր առողջացնի։ Քանի որ դրանից առաջ պատմվում էր ավետարանում, թե ինչպես արունահոսող կինը միայն ձեռք տվեց Քրիստոսի զգեստի խանձքին եւ բժշկվեց։ Եվ դա արեց հավատքով, առանց այլ արտաքին դրսևորումներով։ Չընկավ Քրիստոսի ոտքերը, չխնդրեց նրան, տերև թագավոր չհռչակեց, Դավթի որդի չկոչեց, այլ լուռ հավատքով մոտեցավ ծածուկ բոլորի աչքից եւ դիպավ Քրիստոսի զգեստի խանձքին։ Եվ այդ անմաքուր կինը, որ տարիներ շարունակ արունահոսում էր եւ մեկուսացած էր հասարակությունից, իսկ հրեականության մեջ մաքրության, ֆիզիկական մաքրության վրա մեծ ուշադրություն էր տրամադրվում։ Այդպիսի մարդիկ բանակատեղից անգամ դուրս էին ապրում, որպեսզի այնտեղը, որտեղ որ աղոթքի համար է նախատեսված, Աստծո հետ հաղորդակցման համար է նախատեսված, իրենց այդ վիճակով չանարգվեր։ Եկեղեցում էլ գիտեք կա այդպիսի բան, մի ոք երեխայից, մի ոք ապաշխարած, մի ոք անմաքրից, նրանք ովքեր որ անմաքուր են, հայտնվում են գավթում, երբ որ վերաբերումն է լինում, երբ որ ընծաները հացն ու գինին դալիս եւ վազում են սեղանի վրա։ Այդպես այդ կինն էլ լինելով մեկուսացած հասարակությունից, բայց հույսը չի կորցնում եւ հավատքով մոտենում է Քրիստոսին։ Ամեն հնարավոր միջոց փորձած եւ ամեն հնարավոր միջոց օգտագործած այս կինը իր առողջությունը վերականգնելու համար գալիս եւ հավատքով ընդհանրապես դիպչում է Քրիստոսի զգեստին, իր մեջ մտածելով միայն դիպչել նույնիսկ իրեն պետք է ինձ բժշկի եւ բժշկեց այդ կնոջը։ Եվ այս տեսնելով Հայրոսն ինքն էլ հասկացավ, որ իր առաջ կանգնած է մի մարդ, ում համար անկարելի ոչինչ չկա։ Ճիշտ է, Աստված չեն ընդունում Հայրոսը Քրիստոսին եւ իր առաքյալներն իսկ Աստված չէին ընկալում Քրիստոսին։ Եվ միայն հոգեգալուստից հետո էր, որ այդ իմաստությունը իրենց տրվեց, որ իրեն Քրիստոսին Տեր եւ Աստված խոստովանեն։ Հիշում եք Պետրոսին անգամ, երբ որ Քրիստոս ասում է, ոչ թե դու, այլ իմ հոր հոգին քո բերանով խոստովանեց իմ ով լինելը, պայծառակերպության դրվագում։ Հիմա սիրելիներ, Հայրոսը մինչ խնդրում էր Քրիստոսին, որպեսզի Քրիստոս գնար իր տուն իր աղջկան բժշկեր, մինչ խոսում էր, ասում է, իր տնից մեկը եկավ իր ծառան եւ ասեց՝ մի անհանգստացու դրան։ Արդեն մահացել է քո աղջիկը։ Իսկ Քրիստոս ինչ ասեց։ Մի վախեցիր, միայն հավատա եւ քո աղջիկը կկենթանանա, կառողջանա, քեզ կվերադառնա։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի մենք հաշվի ընդգծենք այս հանգամանքը, որովհետեւ մենք էլ երբեմն մեզ համար շատ անելանելի վիճակում, երբ որ լինում ենք, ամեն ինչ փորձելուց հետո, որ մեզ համար արդեն անդառնալի է, անխուսափելի է, տեղի ունեցածը, հույսներս կտրած նստում ու համակերպում ենք իրավիճակի հետ։ Կամ հուսահատությունից գնում ենք ծայրահեղ ուրիշ քայլերի։ Բայց այստեղ Քրիստոս ասում է՝ մի վախեցիր, հույսդ մի վերացրու։ Հուսա, հավատա եւ կստանաս քո խնդրանքը։ Եվ տեսեք, երբ որ ներս է մտնում, ծաղրում են այնտեղ հավատվածները Քրիստոսին, երբ որ ասում է մահացած չէ, այլ ննջում է։ Հրեական սովորություն էր եւ հայերս մեջ էլ կար, ֆիլմերում էլ կար արտահայտված գումարով լաց եղողները։ Սուքը ողջ պես
ինչ-որ մի արարողության էին վերածում եւ որքան շատ աղաղակ լիներ, լացուկոց լիներ, ուրեմն այնքան շատ պատվավոր մեկն էր մահացել։ Եվ մարդիկ հատուկ գումարով վարձում էին այդպիսի լաց եղողներին, վերում էին, ովքեր որ միջև ուշ ժամը գիշերվա մի ձայնի ողբում էին, բայաթի էին ասում, չէ՞։ Այս մեր գյուղերում էլ կա երբեմն տեղեր, որ հանդիպում ենք վարկածության ժամանակ, օտար բառով ասած բայաթի են ասում։ Տատիները կամ չգիտեմ կանայք, այսպես խոսում են լացելով, ողբալով, ինչ-որ բաներ են ասում անհասկանալի, որ անիմաստ է։ Մեր քրիստոնեական հոգուն հակառակը։ Որովհետև ասում է, եթե ունես հարության հավատքը, ուրեմն չպիտի ողբաս։ Թող լան ողբան նրանք, ովքեր չունեն այդ հավատքը հարության։ Եվ այս մարդիկ էլ, քանի որ իրենք ավելի շատ մարմնին եւ աշխարհին էին տեղ տալիս, հետեւաբար ողբն ու սուքը իրենց այս արարողություններից, իսական արարողությունների մաս էր դառնում։ Եվ երիտասարդ էր մահացողը, մինուճարն էր մահացողը։ Պատկերացնում եք այս հասարակության մեջ, որտեղ ընդունված էր ողբն ու լացը մահերի ժամանակ, ինչպիսի սաստիկ եւ ուժգին պետք է արտահայտվեր հենց այս երեխայի մահվան պարագայում։ Ով մինուճարն էր ժողովրդապետի, միակն էր։ Եվ Քրիստոս այդ բոլորի մեջ ասում է մի լացեք, որովհետև մահացած չէ, այլ ննջում է։ Եվ նրան ծաղրում են իր այս խոսքի համար։ Ինչպես իրենց աչքի առաջ հոգին ավանդեց։ Վերցնելով իր հետ իր աշակերտներից երեքին եւ ծնողներին ներս է մտնում ու աղջկա ձեռքը բռնելով ասում է Տալիթա կումի։ Համատես ավետարաններում այդպես է հնչում։ Եվ աղջիկը կենթանանում է, հոգին վերադառնում է։ Չի ասում առողջանում է, ասում է կենթանանում է հոգին վերադառնալու։ Նա ով կյանք տալու իշխանություն ունի, նա նաև այդ կյանքը վերցնելու իրավունքն ունի։ Եվ նորից վերադարձնելու։ Եվ սա առաջի դեպքը չի, որ Քրիստոս հարություն է տալիս մեռած մարդուն։ 4 օրվա մահացածին էլ գերեզմանից կանչեց եւ դուրս հանեց այնտեղից։ Եվ անգամ ոչ միայն Քրիստոս, նաև Աստծո սրբերը Մարգարեի պատմությունը հիշում եք այրի կնոջ որդու համար, որ խնդրեց եւ Աստված վերադարձեց կյանքը։ Չէ՞։ Եղիա Մարգարեն։ Եվ հիշում եք, թե ինչպես Մարգարեի ոսկորները թավան ծեսը արող այս թափոր երբ որ գներ տեսավ թշնամի որ գալիս է դագաղը ցած նետեցին ու փախան, դիակը կպավ ոսկորներին Մարգարե եւ մահացավ սաղացավ։ Սրանք ինչի համար սիրելն, որպեսզի մենք հասկանանք, որ Աստծո համար անկարելի ոչինչ չկա։ Տեսեք, այս երկրորդ վերջի պարագան օրինակ բերեցի, պատահականություն էր։ Ոչ ոք չէր գնացել սրբի մասունքներին հպվելու, հաղորդվելու, որպես իրենց օրհնություն ստանան։ Այլ վախից դագացած են նետում, փախտում են, բայց այդ վախեցած վիճակի մեջ էլ Աստված հույս է տալիս, ներշնչում է, որ չվախենան, չհուսահատվեն, միայն հավատան եւ Աստված իրենց կյանքում կներգործի, իրենց իսկ հոգու փրկության համար։ Սիրելիներս, այսօր էլ մենք մեզանից շատերը, չնայած որ առաջին հայացքից ողջառոջ են երևում, բայց իրականում հոգևոր մահ ենք ապրում։ Մեր կյանքը սպանում ենք աշխարհի հոգսերի մեջ եւ հոգեկործան շատ ուրիշ երևույթների գերի դառնալու։ Մեզ թվում է, որ մենք ապրում ենք, բայց իրականում մենք մահվան ճանապարհն ենք բռնել, հոգևոր մահվան ճանապարհը։ Երբեմն հավատացյալները այս ամենը տեսնելով հուսահատվում են, ասում են, այսպես ինչքան կարելի է, Տեր ջան, այս պատուհասներ, այս պատիժներ, այդ ամեն ինչի արդյունքն է։ Միթե մեր ժողովուրդը չի հասկանում, որ ժամանակն է հասել, որպեսզի ապաշխարի եւ Աստծուն դառնա։ Երբեմն նաեւ այսպես գնահատական են տալի վերջնական, ամեն ինչ կտրելով, որ այլևս ոչինչ հնարավոր չէ վերականգնել կամ վերադարձնել։ Սիրելի հավատացյալներ, այս օրինակի համաձայն միայն հավատացեք եւ մի վախեցեք։ Աստծուն ձեր աղոթներով դիմեք ու խնդրեք Տիրոջից եւ կստանաք դրանից։ Եվ մեր ազգի դարձն էլ, մեր ազգի ապաշխարությունն էլ տեղի կունենա։ Մեր աչքի առաջ դա կլինի, սիրելիներս։ Եթե միայն հավատանք եւ խնդրենք, ոչ
թե մեր աղոթները եսակենտրոն դարձնելով մտնենք եկեղեցի, տուր ինձ սա, տուր ինձ նա, այլ խնդրենք մենքի համար, բոլորիս համար։ Եվ դա անենք միասնաբար, եւ կտեսնենք, թե ինչքան արագ, ինչքան շուտ մեր խնդրանքը Աստված կկատարի, առանց հապաղելու։ Թող Աստված օրհնի, թող Աստված զորացնի մեր ազգին, մեզ բոլորիս, որպեսզի մենք մեր փորձությունների, տկարությունների մեջ եղած ժամանակ Աստծուն չմոռանանք։ Խնդրենք Աստծուց, անգամ մարդկանց համար անելանելի վիճակներ, անբացատրելի երևույթները Աստծով դառնում են շատ հասկանալի, ընկալելի եւ իրականանալի։ Միայն թե պետք է հավատաս, ինչպես որ ասեցի, եթե Նոյը չհավատար Աստծո խոսքին, ցամաքի վրա մեծ տապան չէր կառուցի։ Վստահաբար Նոյի բարեկամները, մտերիմները պիտի ծաղրեին Նոյին, որտեղ ծովից շատ հեռու մեծ տապան էր կառուցում։ Ինչպես այս մարդիկ, ովքեր հավատվել էին լացելու եւ ողբալու, եւ Քրիստոս ասեց մահացած չէ, այլ ննջում է, ծաղրեցին իրեն։ Այո, անհավատ մարդու համար ծիծաղելի է հավատացյալի վստահությունն Աստծուն։ Շատ ժամանակ անգամ հուղարկավորությունների ծեսերի ընթացքում մարդը դագաղի կող իր մինուճարի համար լաց է լինում ու ասում է դու տվիր դու էլ տար, ասում է այսքանից հետո Աստծուն հավատում եմ։ Կողքից մարդիկ այդպիսի բաներ են ասում, խելքը գցելական մտածում են։ Առանց հավատքի սիրելներ, ապրելն անկարելի է։ Ուր մնաց առանց հավատքի փրկությունը։ Հետևաբար մեր կյանքում շատ կարևոր դեր ու նշանակություն պետք է ունենա հավատքը, բայց ոչ թե այն կիսատ, այն ոչ ամբողջական հավատքը, այլ ամբողջանվեր հավատքը։ Աստծուն պետք է հավատաս ոչ մի գրամից կասկածելով, որպեսզի Աստված քո կյանքում գործի, այնպես որ քո փրկության եւ քո հոգու խաղաղության համար։ Աստված թող զորացնի մեզ, ինչպես որ այդ աղջկան մեռած տեղից կանչեց հանեց եւ աղջիկը առողջացավ, այդպես էլ թող մեզ հոգեվոր մահից ազատի Աստված, կանչի մեզ վեր բարձրացնի եւ հետո մեզ էլ պիտի ասի հոգեվորականներից, ինչպես այդ աղջկա ծնողների օրինակով, ուտելու բան տվեք սովածը։ Մենք էլ ձեզ ուտելու բան ամեն անգամ կարողանանք տալ։ Աստծո խոսքը, Սուրբ գրքի ճշմարտությունը։ Տիրոջով զորանանք, խաղաղության մեջ հաստատ մնանք, այժմ եւ միշտ եւ հավիտյանս ամեն։ Սիրելիներ, հայտարարենք,